Բարև ձեզ, այսօր ուզում եմ պատմել էլեկտրոլյուքս սպասք լվացող մեքենայի մասին։ Ուրեմն այս մեքենան ինքը 13 պերսոնայի համար է, այսինքն մեկ պերսոնայի համար հաշվեք 6 կտոր ապակի, 6 կտոր ամանեղեն։ Հիմնականում այս մեքենաների համար պետք է օգտագործենք լավ բրենդային աման լվացող հեղուկներ, հենց սպասք լվացող մեքենաների համար հանկարծ չօգտագործեք սովորական աման լվացող հեղուկ, որովհետև փրփուրը դուրս կգա եւ կթափվի դրան արանքներից։ Այստեղ կարող ենք օգտագործել պատիճներ, որ պարունակում են նաեւ փայլեցուցիչը, կարող ենք օգտագործել փոշին, որի հետ անպայման պետք է նաեւ օգտագործել փայլեցնողը, եթե ուզում եք, որ ձեր ամանների վրա հետք չմնա սպիտակ։ Սա աղն է, ինչի համար ենք օգտագործում այս աղը։ Մենք ունենք մեքենայի մեջ հատուկ աղի համար նախատեսված տեղ։ Տեսեք, այստեղ սպիտակ աղը տեսնում ենք։ Փակեմ։ Եվ այստեղ մեր ֆիլտրն է, որտեղ կուտակվում է ամանեղենից մնացած կտորները։ Ըստ մեր փեռիկներն պետք է ուշադիր լինենք, որ ներքևի ամանում դրված ներքևի մասում դրվածը հանկարծ չկպնի վերևի փեռիկին։ Այս մեկը, այս մի հարկը վերևի, ինքը շարժական է, կարող է բարձրանալ վերև եւ կարող է բարձրանալ, իջնել ներքև, կախված է մենք ներքևում ունենք բարձրանալ վերև, մեծ աման, թե փոքր աման։ Այս կոնտեյների մեջ մենք տեղավորում ենք պատարափը դանակները, սա պատիճի տեղն է, աման լվացող, սա փայլեցուցիչ տեղն է։ Այստեղից կարող ենք ռեգուլյորով կանենք, շատ կամ քիչ դնենք։ Հիմա տեսնենք, միացնում ենք այս կնոպկայի միջոցով, ինքը ավտոմատ անջատվող է եւ հենց լվանում վերջացնում է, լվացնելուց հետո ինքը ավտոմատ դուրը այսպես բաց է անում։ Ինչու, որ ամանեղենը բնական օդով նաև չորանա եւ ձեր մեքենայի մեջ խոնավության հոտ չլինի, շատ կարևոր ֆունկցիա է։ Այս ֆունկցիայով մենք reset ենք տալիս, restart ենք տալիս, եթե հանկարծ ինչ-որ error է, սխալ է առաջանում, այս երկու կնոպկան միաժամանակ սեղմում ենք եւ reset-ը տալիս։ Այստեղ սուշկայինն է, չորացնելու ռեժիմն է, ոչ բոլոր մեքենաներում ունեն, առանձին կարող եք զուգակցել ցանկացած ռեժիմի հետ, եթե ցանկանում ենք նաեւ սուշկա։ Այստեղ մեր հիգիենայի ռեժիմն է, ելի կարող ենք զուգակցել ցանկացած ռեժիմի հետ։ Ինքը տաքացնում է մինչև 70 աստիճան եւ մանրազերծում է, այսպես ասած։ Սա որոշակի ժամանակ հետո ավտոմատ միացնում է ձեր լվացող մեքենան, այստեղ մենք ցայլուր ռեժիմի մեջ ենք, այստեղ մեր կես ժամանոց ռեժիմն է, որ 60 աստիճանի տակ է լվանում, այստեղ նուրբ ամանեղենը տեսնում ենք գավաթ է նկարած, 45 աստիճանի տակ է լվանում, այստեղ ինտենսիվ լվացում տեսնում ենք 70 աստիճան ավելի ծանր, ինչպիսիք են մեր թավա եւ մնացած այլ շատ կեղտոտված ամանների մասին է խոսքը։ Այս ավտոռեժիմը ինքը flexible ռեժիմ է, այսինքն ինքը ավտոմատ որոշում է, որ քիչ ափսեներեն մեջ է տեղադրված եւ ավտոմատ ավելի քիչ ջուր է օգտագործում։
Սա էկոռեժիմն է, որը աշխատում է 50 աստիճանի տակ։ Ամեն ռեժիմ ունի իր ժամանակը։ Օրինակ ասում եմ, բայց ինչքան ռեժիմ ավելացնում ենք, մենք ըստ օրինակ, այստեղ ասենք, եթե մեր կես ժամանոց ռեժիմին, եթե հիգիենան ավելացնենք, ինքը ժամանակ է գումարելու։ Հիմնականում այս ավտոռեժիմը շատ լավ է, 1 ժամ ու կեսի չափով, որ լվացնում է, շատ լավ լվացնում է։ Ուրեմն, այստեղ բացատրեմ ինչ կա։ Սա ուրեմն աղի ցուցիչն է, դատչիկը, այսպես ասած։ Հենց որ ձեր աղը այն կոնտեյներում քչանում է, այսինքն ավարտվում է, այստեղ լույս է վառվում։ Ինչի համար ենք օգտագործում աղը, որ մեր տաքացուցիչը չփչանա, որովհետև ինքը փառապատվում է եւ տենյը, այսպես ասած, տաքացուցիչը ինչով որ տաքանում է ջուրը, ինքը կարող է շարքից դուրս գալ։ Սա մեր փայլեցնողինն է, այստեղ եթե լույս է վառվում, նշանակում է ինքը լվալու ռեժիմի տակ է, այստեղ ինքը ցայելու ռեժիմի տակ է, այստեղ ինքը սուշկայի ռեժիմի տակ է եւ այստեղ ինքը հիգիենայի ռեժիմի տակ է։